Ողջույն Ֆակտոր TV-ի տաղավարում զրուցելու ենք առողջապահության նախկին նախարար բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մուրադյան։ Բարև ձեզ։ Այս պատերությամբ Հայաստանում կորոնավիրուսով վարակի 1 հաստատված դեպք կա, պարոն Մուրադյան, եւ կարելի ասել 3 երեկոյան համացանցում տեսանք լուսանկարները սուպերմարկետներում, այսպես աժոտաժ էր, քաղաքացիները սննդի լրացուցիչ պաշարներ են առնում, իսկ դեղատներում, օրինակ, կապ ակասություն դիմակների, ալկոգելի եւ այլն։ Ձեր գնահատմամբ այս խուճապը կամ աժիոտաժը ինչից է գալիս։ Մենք անպատրաստ էինք, մենք կարծում ենք, որ պետք է մեզ շրջանցի, կամ ձեր գնահատմամբ ինչ քայլեր պետք է արվեր, որ նման բան տեղի չունենար։ Նախ կարծում եմ, որ կորոնավիրուսից ավելի մեծ վտանգ հենց խուճապն է, և որովից է խուճապի անհրաժեշտություն կամ հիմքեր չեմ տեսնում, որովհետև այո, վիճակը լուրջ է, բայց ծանր չէ, առավելևս խուճապի մատնվելու որովից է հիմք չկա։ Հարցով զբաղվում են պրոֆեսիոնալներ, մասնավորապես հիվանդությունների վերահսկման կենտրոնը Արտավազվանյանի գլխավորությամբ, մարդիկ, ովքեր որ ունեն հսկայական փորձ, միջազգային փորձագետին հավասար պրոֆեսիոնալիզմ, և համոզված են, որ իրենց գործելակարգը և գործելակերպը լրիվ հիմնավորված է։ Ինչ վերաբերվում է դիմակներին, խանութներին, սա արդեն որպես ածանցյալ թեր իրազեկվածության և գեր, ուրեմն, լարվածության, որը որ հենց իրազեկվածության պակասի պատճառով է զարգանում, որպես ածանցյալ այդ երևույթը իհարկե կա, մենք չենք կարող ասել, որ այդպիսի երևույթ չկա, եւս անհիմն է, որովհետեւ այդ դիմակների անհրաժեշտությունը փողոցում կրելու որովիցե կերպ հիմնավորված չէ։ Դիմակը պետք է կրել, երբ դու մտնում ես հիվանդասենյակ և գիտես նախապես, որ ռիսկի խմբի հետ պետք է շփվես, անգամ եթե դա հիվանդասենյակ չէ, բայց անհրաժեշտություն կա, 2 մետրից ավելի մոտի կոնտակտում կարող ես ունենալ շփում, այդ պահին իհարկե հատուկ տեսակի դիմակը անհրաժեշտություն է։ Ինչ վերաբերում է այն, չեմ կարող անգամ ասել մարդկանց, որոնք որ այս պահին դիմակների բիզնես են փորձում զարգացնել, անգամներով բարձրացրել են գինը, կարծում եմ, ստեղ զուտ խղճի խնդիր է, ցինիզմի վերածված բիզնես է, և եթե դա դիֆիցիտ է և անելանելի վիճակ է, կարծում եմ, որ անհրաժեշտության դեպքում կարող ենք հին նոր մեթոդներ չհնարել, այլ ինչպես կարում էինք ժամանակին Մարլայից, այս պահին բժշկական համալսարանում թե ուսանողությունը, թե մեր բուժհաստատությունները Մարլայից 6 շերտանոց կարում են անհրաժեշտության համար, ոչ թե կորոնավիրուսի հետ կապված, այլ հաշվի առնելով, որ այդ երևույթը հաղթահարվի և այդպիսի տպավորություն չլինի, որ դիմակը դարել է բիզնես առարկա երկրում, հանգիստ տաղանում են ապահովել մեր հաստատությունները և ուսանողներին, որոնք մտնում են հիվանդասենյակներ այլ տեսակի գործողությունների հետ կապված, ոչ թե կորոնավիրուսի հետ կապված, անհիմն աժիոտացիայա դիմակների հետ կապված և սննդամթերքի հետ կապված։ Այնուամենայնիվ, տեսեք, կա մարդիկ, որոնք այսպես փորձում են որպես պաշտպանիչ միջոց, գնում են դեղատներից իրենց իրավունքները։ Ձեր կարծիքով պետությունը այս պարագայում ինչ դեր պետք է ստացնի։ Պետք է ասի, շուկայական հարաբերություններ են, կլինի դեղատներում քաղաքացիները թող ձեռք բերեն, թե ինքը այնուամենայնիվ կազմակերպած ինչ-որ միջոցառումներ պետք է անի, նաև ալկոգոլ հետ կապված։ Բնավ համաձայն չեմ այն տեսակետի հետ, որ պահանջարկը ձևավորում է առաջարկ, որովհետև նման իրավիճակներում, երբ լուրջ վտանգներ են և գործողությունները պետք է լինեն հստակ կանոնակարգված ձևաչափի մեջ, նման ազատ շուկան կարծում եմ, որ անթույլատրելի է, անգամ եթե դա օրենքով սահմանափակված չէ, նորից ու նորից կրկնում եմ, մենք այդ ժողովուրդը չենք, որ ուրիշի դժվարության վրա կամ խնդիրների, որոնք ծառացած են երկրի առջև, բիզնես անենք։ Սա նույնն է, գիտեք, ոնց որ սովի ժամանակ փորձես ասել, որ պահանջարկը ձևավորում է առաջարկ և արդարացնես կանիբալիզմը։ Ես կտում եմ, որ սա ցինիզմի գագաթնակետն է դիմակների վրա բիզնես անելը։
Առավելևս նորից ու նորից ասում եմ, այդ դիմակները, այն որը որ վաճառվում են, կամ այն որը որ կրում են, իդեպ 3 ժամից ավել այդ դիմակը կրելը որևիցե պաշտպանիչ շերտ չի, անգամ ավել ասեմ, արդեն ինքն է վտանգ դառնում, պետք է անընդհատ փոխվի։ Իմաստազրկված է, ես տեսնում եմ երիտասարդներին փողոցում այսօր, որ դիմակներով են քայլում։ Իհարկե, եթե դու ունես խնդիր եւ դու չես ուզում ուրիշին սուր շնչառական վարակ հասցնես, կրի այդ դիմակը, բայց համոզված եմ, որ մեծամասնությունը տրենդային մոտեցում է, որ դիմակով եմ քայլելու, որովհետեւ անհանգիստ եմ։ Անհանգիստ պետք է լինես, երբ որ ռիսկի խմբի մեջ փոքր տարածության մեջ ես, առավելևս հիվանդանոցում ես, պետք է կրես, բայց փողոցում կրելի իմաստը բացօթյա, չեմ կարողանում հասկանալ։ Պարոն Մուրադյան, այն ամենայնիվ փորձենք հասկանալ պետության մոտեցումը։ Նախարար Արսեն Թորոսյանը մեկ ասում է, որ 150,000 դիմակ կա, հետո պարզաբանում է, որ դրանք բուժաշխատողներին են, վարչապետը օրինակ իր Facebook-յան էջում տեսնում ենք ակտիվություն է ցուցաբերում, այսպես կանոններն է հրամցնում քաղաքացիներին, որ հետևեն, չվարակվեն եւ այլն։ Հիմա այս պարագայում ինչպես հասկանանք, վարչապետը մի կողմից հորդորում է այդ կանոններին հետևել, մյուս կողմից չկան դիմակներ, իրականությունը սա է վերջո։ Առաջերդին կանոններում ֆիքսված չէ, որ պետք է համատարած բոլորը լինեն դիմակներով, նորից ու նորից կրկնում եմ, դրա համարքան ծուզումներ։ Ինչ վերաբերում է ալկոգելին եւ առասարակ ձերքերի լվացմանը, կարծում եմ, որ սա բարեկրթության տարեր են, որը մենք պետք է սովորացնենք երեխաներից, եւ այս պահին հանրային տրանսպորտում կամ ձերքով բարելելիս անհրաժեշտություն կա անպայման ձեռքերը լվանալ, անպայման չի ալկոհոլով։ Յուրաքանչյուր ալկոհոլ պարունակող հասարակ օղին էլ կարող է օգնել, բայց ձեռքերի լվանալը կարծում եմ, որ ամենատարածված եւ ամենակիրառելի մեթոդը պետք է լինի, ինչպես նաեւ եթե բժիշկները, մասնագետները խորհուրդ են տալի տակ խմիչք օգտագործել, ի նկատի ունեմ ջերմաստիճանը բարձր եւ մեծ քանակությամբ հեղուկ օգտագործել, սա պետք է եւս կիրառվի։ Այն հատվածը, որը որ տրենդային չի, դա փաստորեն մենք չենք ուզում ներկայացնել, այն որը որ երևացող է, դիմակով քայլելը մենք ուզում ենք անպայման ցույց տալ։ Նորից կրկնում եմ, դիմակների կրելը փողոցում իմաստը զրկված է այս պահին։ Շատ լավ, պարոն Մուրադյան, անցնենք առաջ քաղաքացիների այսպես վերադարձը հայրենիք Իրանից եւ Չինաստան։ Ձեր գնահատմամբ հավուր պատշաճի կազմակերպվեց եւ որպես նախկին նախարար ասացեք, խնդրեմ, այսպես ռիսկերի պլանավորում իրականացում է նման պարագաներում հաշվարկներ, քայլերի այսպես շարունակականություն եւ այլն։ Կարծում եմ, որ պետք է լինեն սցենարներ, համոզված եմ, որ սցենարներ կան, թե մինչև առաջի դեպքը հայտնաբերելը, առաջի դեպքից հետո, ասենք, որոշակի շեմ քանակություն դեպքերի եւ զանգվածային դեպքերի հետ կապված սցենարներ, կարծում եմ, որ պետք է լինեն, եթե չկան, սա այլ հարց է, եւ պատկան մարմինները պետք է այստեղ մտահոգվեն սցենարների, նրանց գնահատականների, ռիսկերի, ֆինանսական օրենսդիր փոփոխությունների սցենարների իմպլեմենտացիայի հետ կապված։ Այս պահին, ինչ վերաբերվում է սահմանների փակմանը, ես կարծում եմ, որ ժամանակին եւ ճիշտ հաշվարկված որոշում է, սակայն դեպքի արկայությունը Հայաստանի Հանրապետությունում նշանակում է, որ մենք այնուամենայնիվ միայն սահման փակելով չենք կարող լինել երաշխավորված, որ դեպքեր չեն լինելու։ Այսինքն ֆիզիկապես տարանջատվելը, սա գործիքակազմի մի մասն է, որը կիրառվել ժամանակին եւ արդյունավետ, բայց այնուամենայնիվ ունենք դեպք։ Հիմա եթե դեպքը կա, սցենարը համապատասխան պահանջելու է այդ դեպքից բացի նրա ամբողջ հնարավոր կոնտակտային դեմքերին, պերսոնալներին, որոնք որ իր հետ ունեցել են շփում, բոլորին իզոլացնել, ինչ որ արդեն արվել է, նորից ու նորից ստուգել, պատրաստ լինել բուժական միջոցառումների, կարծում եմ, որ այդ ամենը արված է։ Այլ հարց է, որ ժամանակին ինչպիսի վտանգների մասին էին մեզ ահազանգում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, այլ հարց է, թե ինչպիսի վտանգներ կային, երբ որ արդեն մեր տարածաշրջանում տարածված էր եւ ինչ գործողություններ ենք մենք արել, սա կարծում եմ ժամանակի քննությունը պետք է բարձի։ Այսօր չեք կարող գնահատել։ Այսօր ես կարծում եմ, որ օպերատիվ վիճակ է եւ մենք բոլորս պետք է կարողանանք այդ օպերատիվ վիճակում կատարել մեր գործողությունները, պարտքը, առողջապահական մարմինները եւ ոչ թե վերլուծականներ, թե ինչ է եղել։ Ժամանակը գա, այդ բոլորը անպայման կքննարկվի։ Արդյոք adekvat այդ բոլոր խնդիրները կազմակերպվել էին, արդյոք սցենարները պատրաստ էին, արդյոք սցենարները ներկայացվել էին եւ սցենարների հետ կապված որոշումներ են եղել։ Տեսեք, եթե մենք խոսում ենք դպրոցների այսօրվա եւ ուսումնական հաստատությունների փակման մասին,
Այո, անհրաժեշտություն է։ Ես կարծում եմ անհրաժեշտություն է, բայց սա չի կարող լինել սուբյեկտիվ իմ կարծիքը։ Սա պետք է հաշվարկների վրա հիմնված, մասնագետների կողմից ձևաչափի մեջ ներկայացված որոշում լինի, որը արդեն ձևաչափի մեջ մտնում է սոցիալական, քաղաքական, տնտեսական հետևանքներ ունենալով։ Մենք դա արեցինք ժամանակին, ուշ թե շուտ, սա հետո, այսօր չէ։ Այսօր մենք ունենք օպերատիվ խնդիր չտարածվելու, օպերատիվ խնդիր, եթե եղավ ինչ անելու հիվանդների հետ եւ կոնտակտավորների հետ, որը ես կարծում եմ 100% չի կատարվում, որովից է տագնապալի վիճակ չեմ տեսնում, բայց մյուս կողմից չէի ուզենա, որ այս ամենը անլուրջ ընկալվեր։ Ընկալվեր որպես հասարակ ինչ որ մի շնչառական վիրուս, այդ ծայրահեղություններն են վտանգավոր։ Դե հումորներ էլ են շրջանառվում համացանցում պարբերաբար։ Պարոն Մուրադյան, դուք ասացիք, բերեցիք ուսումնական հաստատությունների փակման հարցը, վարչապետ այսօր ասաց, որ փաստորեն Իրանի հետ այդ ռեժիմը արդեն իսկ հաստատված պետք է շարունակի մնալ, եւ մեկ այլ կոչ հղեց, որ Իտալիա եւ Թուրքիայի հետ շփումները, հաղորդակցությունը որոշակիորեն այսպես սահմանափակվի, ինչ կտան այս խստացումները, պետք է նոր ուղղություն ների մասին կառավարությունը մտածի սահմանափակումների, թե ինչպես ասում եք օպերատիվ կառավարման։ Կարծում եմ, որ նորից ու նորից վերադառնում եմ այդ սցենարներին։ Սցենարները պետք է մշակված լինեն, օպերատիվ շտաբը պետք է տեսնի սցենարները եւ ելնելով իրավիճակից, որովհետեւ այսօր իրավիճակն է թելադրում, ավաղ մենք չենք թելադրում կորոնավիրուսին այսօր, թե ինչպես մենք պետք է։ Մենք կարող ենք ուղղակի սցենարից ելնելով հետևանքներով սկսենք քննարկումներ ծավալել։ Աշխարհում ձևավորվեց իրավիճակ, ոչ միայն Հայաստանում, որը պահանջել է աշխարհի մեծերից, գերպետություններից փոփոխություններ։ Այս պահին դեռևս կորոնավիրուսը թելադրել է այդ գործողությունները։ Պարոն Մուրադյան, դուք ինչ էսպես արձագանքներ օրինակ ստանում քաղաքացիներից, որովհետև Factor TV-ին դիմել է Չինաստանի Շանհայ քաղաքից Հայաստան ժամանած մի քաղաքացի, ասելով, որ Զվարթնոց օդանավակայանում էսպես պարապուրդի է մատնվել նախարարությունը, անուշադրություն կա Հայաստան ժամանողների նկատմամբ, եւ իր պատմությունն է բերել, որ նախ իրեն ասել են, որ կարիք չկա, որպեսզի ինքը գնա եւ հիվանդանոցում գտնվի, այնուհետեւ երբ հետաքրվել է, պարզվել է, որ ըստ իր բժշկական թղթերի ինքը արդեն իսկ պետք է լիներ Նորքի հիվանդանոցում, ինչ կարող եք ասել։ Ես կարծում եմ, որ ծայրահեղությունները նման դեպքերում չպետք է լինեն շարժարիտ համակարգված որոշումներ կայացնելու, մասնավորապես ինչքան անհեթեթ անլուրջ վերաբերմունքը նման իրավիճակում, երբ որ աշխարհը արդեն կարծես թե վերջի մեկ ամիսը ապրում է այս խնդրով, այնպես էլ խուճապի մյուս ծայրահեղությունը, որը որ դրդելու է այդպիսի անկառավարելի ապրանքա գնմանը, դիմակների բացակայությանը եւ առհասարակ մարդկային գործոնը, որը ստիպի արդեն կոնֆլիկտային իրավիճակներ ստեղծել ոչ միայն օդանավակայանում, այլ նաև հիվանդանոցներում, պոլիկլինիկաներում եւ մի շարք այլ հաստատություններում։ Ստեղ պետք է շատ սառնասիրտ, սթափ վերլուծականներ լինեն պատկան մարմինների կողմից։ Ես կոչ եմ արել մեր գործընկերներին, բժիշկներին, մեր ուսանողներին եւ առհասարակ մեր հայրենակիցներին այս պահին հետևել միայն պաշտոնական տեղեկատվությանը, համախմբել լիազոր մարմնի շուրջ, որովից է կերպ չտրվել այդ խուճապային տագնապալի լուրերին, որովհետև դա ավելի վտանգավոր է, քան հենց ինքը կորոնավիրուսը։ Դե եկեք հասկանանք, պարոն Մուրադյան, ձեր կարծիքով օրինակ ճիշտ որոշում է այսպես քաղաքացիներին մեկուսացնել ծաղկաձորում, Golden Palace հյուրանոցում, այն պարագայում, երբ այսպես որոշակի լուրեր էլ հայտնվեցին, որ զբոսաշրջային իմիջին է հարվածացրել, անգամ վարչապետը ստիպված եղավ անձամբ շրջել ռեստորաններում, հանգստացնել քաղաքացիներին։ Կարծում եմ, որ սենարներից պետք է անպայման բխել, թե որտեղ պետք է այդ մարդկանց կարողանան ուրեմն իզոլացնեն, այն որ որոշումը ճիշտ էր եւ պետք էր իզոլացնել, սա միանշանակ, թե որտեղ պետք է անեն եւ ինչ ռիսկեր ունի, սա պետք է համապատասխան արդեն հաշվարկներ լինեին, թե ինչպիսի ռիսկերի եւ ինչպիսի արդյունավետության մասին է խոսքը լինելու։ Ես չեմ կարող ձեզ միանշանակ ասել, թե աշխարհագրորեն որտեղ էր դա պետք անել, բայց որպես այդ ոլորտի պատասխանատուներից մեկը ժամանակին եւ այսօր բժշկական համալսարանի ռեկտոր, որպես բժիշկ ես պնդում եմ, որ այո, իզոլացնելը ճիշտ էր եւ այդ գործողություններին պետք է ենթարկվել եւ ոչ թե հակառակվել, եթե համապատասխանաբար առաջարկում են, որ որոշ ժամանակ պետք է
լատենտ շրջանը կամ ինչև հաստատումը պետք է լինել իզոլացված, պետք է հասկանալ, ըմբռնումով մոտենալ եւ ենթարկվել առողջապահական մարմիններին եւ ոչ թե լարվածություն ապրել, չնայած տեսակ որ նույն Չինաստանում ոստիկանությամբ էին օրինակ իզոլացնում։ Չեմ կարծում, որ մենք այդ քայլին պետք է ուշ թե շուտ հասնենք, եթե իզոլացման հարց լինի, պետք է ուժայինները աշխատեն։ Գիտակցաբար պետք է կարողանալ ստապ, ուրեմն քննարկել հարցերը եւ այդ աժիոտացիան, սննդի, դիմակների, իզոլացիայի, տեղի թույլ տալ, որ անեն մասնագետները, ինչ տարածության վրա, ինչ ժամանակահատվածում, ովքեր իրավունք ունեն շփման եզրեր ունենալ, բժիշկները, պերսոնալը, ինչ պետք է անի հետո այդ պերսոնալը, որտեղ իզոլացված մեծ ես գիտեմ, որ նաև բժիշկներ կան այս պահին, մեր գործընկերները կան, որոնք ևս կոնտակտավոր են համարվել եւ պետք է անպայման այդ ժամանակաշրջանը անցնեն։ Չեմ բացառում, որ բաց թողումներ կլինեն, հնարավոր չի բաց թողումներ չունենալ։ Այս պահին ամենահեշտը քննադատելն է, հավատացնում եմ ձեզ։ Առավել ասեմ ձեզ, սա այն խնդիրը չի, երբ պետք է միջանձնի հարաբերությունները, միջգերատեսչական, միջքաղաքական թույլ տան, որ մենք որոշ չափով այդ խայծը ուտենք եւ գնանք այդ հարաբերություններ կամ ճիշտ եւ սխալ ընտրելու։ Մենք պարտավոր ենք այսօր համախմբված լինել եւ սառնասիրտ քննարկելով հարցերը, մասնագետներին լսելով, անել այն գործողությունները, որոնք զերծ կպահեն ավել տարածվածությունից։ Դուք նախարար եք, երբ H1N1 վարակը եղավ, այն ժամանակվա եւ հիմիկվա միջև ինչ տարբերություններ եք տեսնում, այսինքն կիրառված միջոցառումների այդ հիվանդության վտանգավորության եւ իդեպ վտանգավորության թեմային անդրադառնալով, նախարարը մինչ այս դեպքի արձանագրումը ասել էր, որ կորոնավիրուսը շատ վտանգավոր հիվանդություն չէ եւ շատ հատուկ միջոցառումների կարիք չկա, մինչ դեպքի արձանագրվելն էր ասել, ինչ կարող եք ասել, որն է ձեր մասնագիտական տեսակետը։ Ես կարծում եմ, որ այսօր այդ հարցի պատասխանը տալիս է աշխարը, աշխարի խոշոր մեգա երկրները, գերպետությունները, որոնք որ չնայած լրջագույն տնտեսական ուրեմն ուժերի, խնդիրների, այնուամենայնիվ քայլեր են ձեռնարկում, հասկանալով, թե ինչպիսի ռիսկային սցենարներ կարող են լինել։ Ես օրեր առաջ տեսա, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում փոխնախագահ Պենսը, Մայքլ Պենսը նշանակեց DIA-ի խոշորագույն մասնագետներից մեկին Սպիտակ տանը որպես խորհրդատու կորոնավիրուսի հետ կապված վերլուծությունների, հաշվի առնելով, որ այդ վիրուսները իրար շատ մոտ են եւ կարող են վիրուսաբանները շատ մեծ օժանդակ աշխատանք բերել եւ խորհրդատվական մարմին ձևավորել։ Կարծում եմ, որ պետք է այդ հարցի պատասխանը տեսնել միջազգային ասպարեզում, ոչ թե լոկալ։ Ինչ վերաբերում է H1N1-ին, այո, եւս էլի շատ լուրջ իրավիճակ էր ստեղծվել Հայաստանում, կարծում եմ, որ դասեր պետք է քաղել նման իրավիճակներից, մասնավորապես մեդիա դաշտի գործողությունները եւ կոնսոլիդացման գործոնը շատ մեծ նշանակություն ունի, երբ այդ պարակտումները կան, երբ կան խնդիրներ վերլուծականների, առավելևս ոչ մասնագիտական վերլուծությունների խնդիր, դա նույնն է, ոնց որ վիրահատարանում մտնես եւ փորձես հուզական մակարդակով պահանջել, որ վիրաբույժը կազմակերպի այս կամ այն կերպ վիրահատության ընթացքը։ Այստեղ նեղ մասնագիտական հարցեր են, որոնք պահանջում են նաեւ լայն հանրային իրազեկվածություն։ Երբ այդ իրազեկվածությունը թերի է, հասարակությունը, հանրությունը համապատասխան արձագանքն է տալիս։ Պետք է լայն եւ հանգիստ բացատրվել ժողովրդի հետ, կապված թե իզոլացիայի հետ, թե բուժման հետ, թե առհասարակ բուժվողների տոկոսի հետ։ Մենք բոլորս խոսում ենք վտանգավորվածությունից, նրա վտանգներից, բայց եկեք նաեւ տեսնել, թե այո, նա տարածվող եւ շատ լուրջ վիրուս է աշխարհով մեկ, որը բերում է լրջագույն հետևանքների, բայց նա նաեւ ունի բավականին պարզ բուժման եղանակ, սիմպտոմատիկ բուժում, որը որ համարը 97%-ի մոտ բերում է վերականգնման, ապակինման, որտեվ մահվան դեպքեր, եթե այսօր 87,000-ը, ամսի 1-ի դրությամբ 87,000 աշխարհով 1, դեպքերը, որոնք ցավոք չի հաջողվել կյանքը փրկել, չեն գերազանցում այդ 3%-ը, եւ մենք անընդհատ խոսում ենք մահվան դեպքերի հետ կապված եւ աուս արսում ենք տալի ժողովրդին, բայց եկեք խոսեք 97%-ի մասին եւ խոսեք առհասարակ, որ գրիպը, որի մասին մենք չենք խոսում, սա եւս ծանր հիվանդություն է,
եւ գրիպից մահվան դեպքերը բավականին մեծ տոկոս են զբաղեցնում ընդհանուր վիճակագրական տվյալների մեջ։ Յուրաքանչյուրն անցից ողբերգությունը, բայց չի կարելի թերագնահատել կամ էլ ցինիկաբար գերագնահատել եւ ժողովրդի հետ շփվելիս փորձել բացատրել, որ դուք տգետ եք, ձեզ չեն ասում, մենք գիտենք ոնց է, գիտեք ոնց է, շատ լավ։ Եթե գիտեք ոնց է, ուրեմն հաշվարկները ձեզ պահեք, բայց այն, որը որ հանրամաչել է, ոնց որ ԱՀԿ-ն է անում, այդ մասը ասեք ժողովրդին եւ պարզ եւ ապավինեք ժողովրդի համապատասխան արձագանքին։ Եվ այդ դեպքում չէր լինի այդ զանգվածային առևտուրը երեկոյան, որը ես էլ եմ ականատես։ Թերացումներ նկատում եք այլոց։ Նույնը դիմակների հետ կապված, անիմաստ այդ գնումներ և դիմակներով քայլելը փողոցում, ևս անիմաստ եմ։ Թերացումներ դուք նկատում եք։ Ես կարծում եմ պետք է դրա ժամանակը գա, այսօր դրա ժամանակը չի, որ մենք քննարկենք թերացումները։ Օպերատիվ վիճակ է ստեղծված, որը պահանջում է այսօր համախմբված իրականացնել մի ուղղվածության գործողություններ։ Թերությունները կամ պրոֆեսիոնալները անընդհատ օպերատիվ շտաբում քննարկում են բաց թողումների մասին, ժամանակի քննությունը իրանը կասի, հետո արդեն գնահատականներ կլինեն հետո։ Պարոն Մուրադյան, այն պահին, երբ հայտնի դարձավ Հայաստանում վիրուսակրի առկայության մասին, այսպես մեղադրանքներ միանգամից ուղղվեցին նախարարի ուղությամբ, նույնիսկ նրա հրաժարական պահանջողներ եղան, հարցեր էին տալիս, ինչու այդ քաղաքացին միանգամից օդանավակայանից չտարվեց հիվանդանոց, ինչու գնաց տուն, այնուհետև նոր ինքը դիմեց եւ հայտնաբերվեց, ինչ կարող եք ասել այս մասով, այդ բաց թողումների մասով, ինչ կարող եք ասել։ На переправе коней не меняют, даже хромых. Сарусерен. Ես կարծում եմ, որ այս պահին չպետք է մենք տրվենք այդ գաթակղությանը եւ քննարկենք պաշտոնակությունները, վերլուծությունները, բացահայտումները, բացատրությունները, գնահատականները հետո այս պահին ունենք դեպք։ Դեպքի հետ կապված պետք է աշխատի արդեն սցենար համար 2 դեպք Հայաստանում։ Ինչ գործողություններ, որոնք կարծում եմ լիարժեք են կատ։ Այն ինֆորմացիան, որին ես եմ տիրապետում, լիարժեք կազմակերպված գործողություններ։ Ինչ վերաբերում է ոնց է հայտնվել օդանավակայանից հիվանդը, հետո արդեն հանրային տրանսպորտում կամ այլ վայրերում, այս հարցի վերաբերյալ կարծում եմ, որ պետք է անպայման գնահատականներ լինեն օպերատիվ վիճակից հետո։ Այս պահին չեմ կարծում, որ կոնսոլիդացիոն գործիքը կազմից զատ պետք է որևիցե այլ գործողություն արվի։ Այս պահին լիազոր մարմնի շուրջ բոլոր բուժաշխատողները պետք է համախմբված կազմակերպեն CDC-ի բոլոր տրված գործողությունների, ուրեմն ուղեցույցով նախատեսված կարգերը իրականացնեն, իսկ վերլուծություններ, գնահատականներ իրավիճակը շտկվելուց հետո, սա լուրջ մարտահրավեր է, սա լուրջ մարտահրավեր է բոլորիս համար, մենք հերթական փորձությունն ենք անցնում։ Դա հասկանալի է, վերջին հարցը այս թեմայով, այսպես առաջարկ է եղել հանրաքվեն ապրիլի 5-ին նշանակված հետաձգել, ենթադրաբար քաղաքացիներ զանգվածային տեղաշարժի կուտակումների հետ կապված նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանն է առաջարկել, ձեր կարծիքը արդյոք նման անհրաժեշտություն կառաջանա 1 ամսվա կտրվածքով։ Տեսեք, 1 շաբաթով հետաձգվել են ուսումնական հաստատություններում դասերը։ Կարծում եմ, որ որոշումը շատ ճիշտ է, համոզված եմ, որ վերլուծական լինելու է մինչև մյուս 2 շաբթի, եւս ուրեմն պետական հանձնաժողովը այդ հարցին կանրադառնա եւ որոշման նախագծեր կպատրաստեն, ելնելով նրանից, թե ինչպիսի սցենարներ կզարգանան։ Այսօր խոսել մյուս 2 շաբթի օրվա հետ կապված, ընդհանրապես 1 շաբաթվա հետ կապված, կարծում եմ, որ դեռևս վաղ է, առավելովս 1 ամիս հետո ինչպիսի գործողություններ պետք է լինեն, ամբողջը կախված է սցենարների զարգացումների, իրադարձությունների զարգացումներից եւ մեր պատրաստվածությունից այդ իրադարձությունները զարգանալուց արձագանքել։ Խոսքս ավարտելով նաեւ կուզեի ասել, որ այնպիսի մասնագիտությունը, ինչպիսին վիրուսոլոգիան, սա լրջագույն համամարտկային մարտահրավեր է։ Եթե մենք այսօր այդ մասնագիտության հանդեպ որպես համասարան, որպես երկիր արձագանք չունենանք, որ այս ուղությունը զարգացող եւ ամենա խոստումնալից, թե բացասական իմաստով, թե դրական իմաստով ուղություններից է, մենք կարող ենք շատ լուրջ խնդիրներ ունենանք ոչ միայն Հայաստանում, այլ առհասարակ մարդկությունը։ Արհեստական, ուրեմն բանականությունը, վիրուսոլոգիան, սա միջուկային էներգիային գերազանցող մարտահրավերա մարդկությանը, որ այս պահին ծառացել։ Եվ սա առաջին ծեռնակն է,
Са им пилотна, воров петке мен ке спортсмену вансне ге вете вучуне ранег. Пан мурадзан верчин харце, а истемане ди нарокча пајзан волортум, шат теж темае, арцок петке миа ворел дзиахи канхар гелман кентроне јев норк инфекцион хивандануце, еписи арачар карале нахарецуне, гитен ке химна ворум бедвуме вор. Еспес хастикнеш, ками аворвен клини мег танорен, пухтанорен неш, аравен арчунавет клини караваруме, иск масна гетнерин јев царачуне пасторен авелик барелавен вонедзеш теса гетем. Ашкара испаин милиардтавор доларнери коруст крец тантесуцуна. Карцуме ворај тантесакан хантиринери нав арзаганк кстана нав социалакан шертери меч. Карцем Калакакан, Хетага Хантинери, Меч Ашкаров Мек. Евс, Норица Нгацуме, Мекан Кам Евс. Вирусалогиан, Сайну Гуцуна, Ворвице Керп, Чикарли Терагнател, Ев Хастика Хахсксел, Вирусологнери Хет Капвац, Анкам Етеда, Прагматизмов, Порцумен Химнаворел. Инчверар Мадзияхи, Канхаргелман Кентронин, Спиди Кентронин. Որը-որ այդպես է ճանաչվել, ոնց որ Մարգարյան ծննդատունը, որպես ժողովուրդ այդպես է ճանաչել և մեկնաբանել Մարգարյան ծննդատունը և կամ ժողովրդի կողմից ճանաչում ստացած անվանումները, կարծում եմ բնավ այս պահին էական չէ, էականը, որ ՄԱԿ-ի միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղար Պան Կի Մունը ի ցույց դնելով Հայաստանը, ասումա ձիահի կանխարգելման կենտրոնը Հայաստանում կարողացելա տրանսմիսյան դաթարացնել և հիվանդ մորից ծնվումա առողջ երեխա։ Օրինակ վերցրեք Հայաստանից և դա ասումա ասամբլեայի նիստում և եթե նման հիմնարկը պետք է հաստիկացուցակով վերլուծենք աշխարհի մարտահրավերները հաշվի առնելով, հաջողությունները հաշվի առնելով և այս իրավիճակը ստեղծված Հայաստանում հենց այս պահին պետք է դա արվեր, կարծում եմ, որ միայն այդ դեպքում կարելի է հաստիկացուցակը դնել առաջի տեղում։ Շնորհակալություն, պարոն Մուրադյան։ Factor TV-ի տաղավարում զրուցում ենք առողջապահության նախկին նախարար բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի հետ։